Շևչուկ ամենաակտիվ ֆուտբոլիստներից մեկն է։ Սերգեյ Շևչուկը, Մանուչարյան։ Մտավ Տուգարան հրապարակ, փոխանցում։ Հարված դարպասին փրկում է, հարված։ Գոլ! 3-3 Էդգար Մանուչարյանն է հավասարեցնում հաշիվը։ 85-րդ րոպե։ Փյունիկը կամբեք է կատարում։ Հավասարեցնում է խաղի հաշիվը։ Ամեն ինչ ստեղծեց ուղակի Արմեն Մանուչարյանը։ Հարված կատարեց Տուլյոն, փրկում է Էրիկ Վարդանյանի հարվածից հետո եւ վրա հասած։ Էդգար Մանուչարյանը հավասարեցնում է խաղի հաշիվը։ Ժամանակ կա։